Հայաստանի արդարադատության նախարարության հատուկ հրեակատարողական ծառայությունը էքս-նախագահ Միխեիլ Սաակաշվիլին Ռուսթավիի բանտից տեղափոխել է Թբիլիսիի Վիվամետ կլինիկա։ Սաակաշվիլին պատրաստվում է բուժզննում անցնել այնտեղ։ Կադրերում երևում է, թե ինչպես են շտապօգնության ու ոստիկանության մեքենաները մոտենում բանտի տարածքին, որպեսզի տեղափոխեն Սաակաշվիլին։ Կլինիկա հասնելուց հետո Սաակաշվիլին դուրս է գալիս մեքենայից և ձեռքով անում հիվանդանոցի մոտ հավաքվածներին։ Gata?